Thank you for the Sarah Profakam. Ներո Ինչու չիրականացրեց այն Ինչու չիրականացրեց դատական լուրջ բարեփոխումներ Ինչու մեզ բոլորիս հրավիրեց դատարանները փակելու ասելու ասաց որ վեթինգ պետք է անի բայց չարեց այդ վեթինգը ու չգիտեմ ինչով է փոխարինել այդ վեթինգը Ինչու թույլ չտվեց որպեսի ժամանակին ՊՎՑՊ եղած ժամանակ Konkret ուսումնասիրությունը իրականացնեմ բանակում Եվ միգուցե այդ ուսումնասիրությունից առաջ ուսումնասիրությունից հետո լիքը բաներ պարզկներ եւ պատերազմից առաջ մենք հասկանանք թե ինչ ունենք ինչ վիճակում է գտնվում բանակը եւ ինչ է պետք անհրաժեշտ անել Ինչու հավատաց Վանեցյանին Չնսեցի հեղափոխականի գիրոջը, որ չէր արել ոչ մի քրեմ պատժելի արար։ Ինչու առհասարակ երեք տարի անց նոր մուրճ է ձեռքին վերցրել ու ասում է, որ ինձ հիմա տվեք Պողպատյա մանդատ, այն Թավշյանը արդեն հասկացանք չի աշխատում։ Պարոն վարչապետ, ձեր մուրճը, ձեր ժողովուրդը ձեզ տվել էր հեղափոխություն էր արել մեր հետ միասին նրա համար, որ կոնկրետ թալանչիները պատասխան տային դատարանի առաջ, ոչ թե գտնվեին ազատության մեջ, ոչ թե կոնկրետ հիմա անեին այնպիսի քայլեր, ոչ թե կոնկրետ հիմա փորձեին իշխանությունը վերցնել, ու դուք ասեք, որ մեզ տվեք ձայները, թե չէ թալանչիները հետ կգան։ Պարոն վարչապետ, այս ժողովրդից ինչ եք ուզում, պարոն Փաշինյան, ինչ եք ուզում այս ժողովրդից։ Կարծում եք սա ձեր եւս մեկ փորձադաշտ պետք է լինի ձեր համար։ Ժամանակն է, որ չօգտվեք այս քարոշչական մանիպուլյացիաներով չօգտվեք, մանիպուլյացիաներից չօգտվեք, ու ժողովրդին անկեղծ ներողություն խնդրեք։ Մի երկու գյուղում ներողություն խնդրեցի, հիմա անցել եք մեծ ոգևորությամբ անցել եք հարձակման։ Պարոն վարչապետ, այս թուլության, երկրի այս թուլության թիվ մեկ պատասխանատուն դուք եք։ Դուք եք, որ ձախողեցի ժողովրդին տված հեղափոխական օրակարգի խոստումները, դուք եք, որ թալանչիներին թույլ տվեցի, ձեր թավիշներով թույլ տվեցի, որ քաղաքացիները նորից անցնեն հարձակման քաղաքացիների վրա եւ դուք եք որ այսօր կանգնած եք այս ֆիկտիվ բանավեճի առաջ Սիրելի ժողովուրդ մերժեք նրանց մերժեք նախկին հանցագործներին մերժեք ներկա թույլ կառավարությանը մերժեք այս բոլորին ու ասեք հերիք է դուք ունեցել եք շանս եւ այդ շանսից չեք օգտվել Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը ձեր գազված է նվիրալներից, ովքեր տարիներ շարունակ ծառայել են ձեզ փողոցներում, մարտական հենակետերում, ովքեր երբևիցե չեն շեղվել իրենց պայքարից։ Այս մարդը, ով վարչապետի ժամանակավոր պատասխանատուն է, այս մարդը շեղվել է ձեզ տված խոստումներից։ Մենք չենք շեղվելու եւ խորհրդարան մուտ գործելով անելու ենք ամեն ինչ, որպեսզի եւ այս մարդը եւ նախկինները բոլորը միասին պատասխան տան իրենց առազների ու չարազների համար։ Լավ եղեք, համար 26-ը մեր համարն է, համար 26 քվեատերտիկը մերն է, վերցրեք այդ քվեատերտիկը եւ մեկ անգամ եւս արեք հեղափոխություն։ Շնորհակալություն, լավ եղեք։